Paçmetan, vor mernin. Payt, anons me mega zarmanali popohutyun ma unetsav. Yev derot shnorkova guzenk desnel. Te ais popohutyuna incher yev inchpes kadarvetsav. Ais popohutyuna mehki hamozum unenalner. Բայց ինչպես եղավ, թեպետ եվ հաստատապես չեմ գրնարսել, բայց գրնամ ենթադրել և շիտակալ գրնալը։ Երբ Հիսուս խաչին վրա ամենում գողմ է գնախատվեր, այս նախադանքներու ադեն Ավազակները լսեցին, թե Հիսուս զինք նախադողներուն համար աղոթք կներ, լսելով. Հայր թողություն դուր ադոնց վասնզի չենքի դեր ինչ կնեմ. Հիսուս զինքը խաչհանողներուն համար գրնար ներել. Եվ ասիգա ավազագին զարմանք բաճարեց, շատ բնական է։ Կարելի է անիր մեջ կսեր ավազագը, եթե իշխանություն ունեցած լայի, ես այս չարակորզներում որան գրակ բիդի չեցնեի երգինքեն ու ամենը պիճացնեի, բայց այս մարդունը ինչ տեսակ հոգի գրնա ըլլալ, որ զինքը չարչարաղներուն համար գրնա աղոթել և անունցներին։ Ինչու որ գտեսնեք, թե ան չարակործներուն մեկը, որ գհայ հոյեր անոր, և մյուսները գսեին, եթե թունես Քրիստոսը, ազադեքո անցդալու մեզալ։ Հայց այս չարակորձը գսե, թուն աստուս մեջ չես վախնար ու մարդ, կինչ առաջ կհայհոյի էր, իմ կալ գնախադեր, ամեդարանիչներ այսպես գսե, բայց հիմա, երբ այս նախադանքի մեջ դեր Հիսուս գրնար աղոթելով հայր թողություն դուր ասոնցված ընձի չենք դեր ինչ կնեմ, համը բադահեցա այս ավազագին սրդին մեջ, դարևոր պոպողություն մը կադարվեցա անոր ներսիթին։ Այս կադարված պոպողությունը իր վիճագին կիդակցություն և համոզում հարաչպերա։ Կայլ մնե, որ առաջին կայլն է բոլոր աբաշխարողներուն համար, վիճակի կիդակցություն և համոզում։ Այս ավազագը ճիշտ այդ Բայրգյանին ինքսինքը Աստուծո հետ թեմ թիմաց կդա, և Աստուծո վախը իր մեջ մտա, և ինքսինքը ճիշտ Աստուծո լույսի մեջ կդա։ Ուև է անթարցիմը, փրկությունը միայն այսպես կարելի է և չի գրնար փրկվել, մինչև որ ինքսինքը Աստուծո լույսի մեջ տեսնե, անոր վախը իր մեջը ունենա։ Այս ավազագը Թադաստանի քննություն, Թադարանի քննություն եղած էր անշուշտ, ձեծված էր, ոտքերն ու ցերքերը խաչին քամված էին, և խաչի մահվան սոսկալի ցավերուն մեջ, այդ վահուն
Astuto vache il mecchia gab, yet in xinke astuto het tem timats kadar. Angarili emez me voye ve megu hama, itna cana çum unenal, ninçe bor in xinkniz astuto luisin meç desnin. Ninçe bor in xinkniz astuto het tem artem Vur çap ula ve sirelis vur, tunay sirigun astuzo arçer tem artem genas. Yer çıspases ay morvan vurun mek uzes çuzes anur tema bilgay. Ay sorna isanur, yer inkna cana çumunenas şahavures. Kan aylore vur zinka desnes, Ayna din cançnas yer irme havidenagan tarabardutyan vecir arnes umegnis. Yeranite, yeranite. Anonk voron dagavin, ays tirkime çen yagat. İnk zinknis tneyin, ays irikun astuzo luisin meç, ink na cana çumi hamar. Ուրիշ բան մը բադահեցավ, հաջորդ քայլի եղավ խոստովանություն։ Ինքնաճանաչումը և համոզումը զինքը անմիջապես առաջնորդ հետ խոստովանության։ Ան գթարնա հայհոյող ավազագին և գսե, աստուս մեջ ես վախնար, որովհետև նույն թադավարդության մեջ ես, ու մենք իրավունքով քանզի ամեր ըրածներում Arjanavor hadutsumu karnenk payt asiga keşpan mıçıra. Gırna Allah vor ay sabazagı. Barabbasi het kıtnıvazıllar. Yep ador avazaga humpin meç yağazıllar. Ձեր այս ավազակը չգրցան համոզել, պանդ չգրցավ զինք աբաշխարության պերել, բայց հիմա իր քարացած սիրտը, իր քամված դեղը ուր որ կգնար, Աստուծով բախին մեջ անոր լույսին մեջ խոստովանության խոնարհեցուց։ Կարելի է մեկի բիդյոս է, ես ավազակ մը չեմ, ոչ ալչարակուրս մնեմ, ինչ պետք է խոստովանին։ Սիրելի բարեկամս, կրնասս էլ թե թուն մեղ մը կորձած չես, կրնասս էլ մեղ մը կորձած չես, սուրբ գիրք ինչ կսե, եթե ասենք մեղ մը չկորձեցինք, սուրբ զրույց կնենք զանիգա, ու ամոր խոսքը մեր մեջ չէ, հետևաբար չես կրնարս էլ թե մեղ մը չկորձեցիր, բայց միտքը պեր, որ թուն ալ, ճիշտ ավազագին բես ես, միան մեկ տարբերությունով, որ թուն ավազագեն դարբեր միջավայրի բարակայի դակ կտնվեցար, և քու միջավայրը քեզ դեսակ մը տղգեց, փոլիշրով, և թուն այնքան գոշտ ու գոբիտ չեղար, քիչ մը քաղաքավար մեղավոր եղար, ավազագը չունեցավ այդ միջավայրը, իր բոլոր ընկերները հայհոյողներ ու չարակուրսներ էին, և այդպես եղավ, բայց թուն դարբեր միջավայրի մեջ եղար, գրակգրյա դպրոց կացիր, գնկայրական դնական գրթություն ալ քիչ մը ունեցար, և այլն, և արդոնք քեզ դեսակ մը հղգեցին և փայլեցուցին,
Pait gishnoi tan esavazagin het inchvor anal yev tunal miasin megavor mor metsnates hedevapar vor chap vor avazage khostovanutyan betkuni ayn chap tin betkunis u ayn chap yes betkunetsa aynaden vor deroch hastvetsa. Այս ավազակը համոզվեցավ և խոստովանեցավ, հոս եղով մեն մի անդած ուրիշ ճարչուն է, բայց նստիլ այս ավազակին աթորին վրա, քիչ մը դժվար է եղբայրներ, շատ դժվար է անցը խոնարեցնել ու քալ ավազագին աթորին վրա կամ անորքով ուրիշ աթորին վրա նստիլ և ասել թե ինչպես որ այս ավազագը խոստովանելու պետք ունի, օ Պայր, ես այնպես խոստովանելու պետք ունիմ, դժվար է ասի գա, բայց ուրիշ երբ չի գա, ասի գա պետք է լա, եթե զավագդ քեզի ծդերը, թուն չես կրնար իրեն ներել մի ինչև որ ան խոստովանի, և աստված չի կրնար քեզի ներել մի ինչև որ թուն խոստովանիս։ Ուրիշ պարակամը եղավ, ոչ միայն խոստովանեցավ, այլ հիմա Հիսուսը գտավանի, ինքնաճանաչում ունեցավ, համոզում ունեցավ, խոստովանեցավ և հիմա գտավանի, ինչ կսե, դեր, կտեսնես այս անունը, նկատեն սիրելիս ասիկա այս անունը դվողը քահանայապետի չէ, վարդապետները չեն, ավազակն է այս անունը դվողը, դեր, միայն այն գրնա ասել դեր, որ գտավանի, փոլոր սրդով կհավատա և կխոստովանի, ուրիշը չի գրնա ասել դեր։ Մենք շատ անգամներ գսենք դեր, բայց դեր Հիսուս կպատասխանե մեզի գսե, ինձի ամեն դեր, դեր ըսողը չէ, հարյուր հազար անգամ դյամքիդ մեջ, դեր ասածես, առանց խոստովանություն ունենալու, առանց խրգված մոլլալու, առանց մեղկերդ ներված ըլլալու, առանց անորաչիր խոնահած ըլլալու, հազար անգամ դեր ասածես, բայց այդ հազար դերը մեկ բան չէ աշածքեզի, բայց այս ավազագին մեկ անգամ դեր ասելը իրեն հավիրենականություն կարժե։ Այս է որ պետք է ասես, դեր, հիշեզիս, երբ քու թագավորությունովդ կաս, Սուրբ Քրկս է, եթե փեռնովդ Հիսուսը դեր խոստովանիս, և քու սրդիդ մեջ հավատաս, այնադեն պիտի փրկվիս, Հիսուսի գյանքին այս վերջի վայրգյաններուն, ավազագին այս թավանությունը անոր ագանչին որջապ կաղցեր, եկած ըլլալու է, գրնաս երևակային։ Երբ կահանաները հողմայեցին որները և հրյաներուն ամպոխը ձար գնեին, գխնդային այդ նախադինքի մեջ, այդ բողոդուկներու մեջ մեգումը ծայնը, դե որքան կաղցրգուկ ասիկա, որքան կաղցրգուկա հոր խաչիր վրա գախմողին, որ մեգումը համար գգախվի և այդ ամպոխին մեջ են ծայն մը իրեն ագանչին գուկա, դեր,
Sileniriz. Avazaga diresav. Abraham al diresav. Abraham havat guner. Payt ir havat gö kananu yergrim meç desat şar parikneru yev astuzo iren het şar haratemtyan artyun kıyavav. Moses al havat gunetsav anavadi meç payt an karasun dare astuzo hraşkner desav desav te inchpes astvaz garmin zovu cexket İnçbes mananan var içecüz, İnçbes misa içecüz, İnçbes jayren çürhanet, U inç fraşkner desav, Yev ays fraşkner neyin vor, Mosesi meç havat kısterdesin. Yeriya al havat güner, Payt deste astvat, İnç isi fraşkner kordet il miçotsov, Եվ Եղիային հավատքին շենքը ադոնցմով գարուցվեցավ։ Իսկ այս ավազակը հոս հաշին վրա ավազակ մգա։ Կարելի է անիգա երբեք կյանքի մեջ Հիսուսի հանդիպած չէր, երբեք հրաշմը դեսած չէր, իր բոլոր կյանքը հայհոյողներու սրիկաներու հետ անցած էր։ Այս մարդը Պետրոսի պես Հիսուսի քարոզները լսած չէ, մերելներուն ողջնալը, հիվանդներուն բժշկվիլը, գույրերուն աչքերուն փացվիլը և գաղերուն ցատկրդելը դեսած չէ։ Հակառակ այս ամենուն Եվ Հիսուսի հանդիպելուն ես, ինչ կասեր, դեր, հետևապար, անոր հավատքը Աբրահամի, Նոյի, Մոսեսի, Եղիայի ու Պետրոսի ու շատ մը ուրիշներու հավատք են, քերազան ծավես, Հարցեր հավատ մներ, եվ եսի քեզի ալպան մասեմ հարաչանալով այդ ավազագին հավատքը հավանականաբեր միմ մեզ մեր շատերուն հավատնալը կերազանց է։ Որու կհավատա ասիգա, որում կսե դեր, ով էրան որ ինչ, դեր գտավաներ, առաջնոտներու, մեծամեծներու, ադամ փողջ, խումբին գողմ է նախատվող մեգում դեր գսե։ Ասիգա ինչպիսի մեգն է, որում գսե թե դեր հիշեզիս երբ կութակավորությունով ըտքած։ Ուր է այս թագավորը սածը։ Ասեք ինձ սիրելիներս ավազակմը հոր դախմեր է, և քովը մեկը դախմեր է, որոն երը պուշե բսագին արինը երեսեն վարգված է, որոն է, ով է այս թագավոր է, այսպես թագավոր գլան, դեր հիշեզիս երկու թագավորությանը տկած, ուր է այս թագավորը, Ուր է թագավորական քավազան, երև ցածեն նայելով անիգա խաչված անց մնե։ Ուր են թագավորին հպատակները, ուր է անոր աթորը, ուր է անոր մայրաքաղաքը, որոնք են անոր հետևորդները, Եվ ինչպես ով ավազակ, ինչպես կրնաս քիտնալ և գրնաս ասել անորդ է, դեր հիշեզ իսկ երբ թագավորությանը թուղած։ Գշրեք սեղբայներ, գշրեցեք, գշրեցեք, այսպիսի մեգը երևույթով
երբեք թակավորին նմանություն չունի, գնահատվի, գալածվի և հիմա խաչված է ու թադավարդված է մեռնելու ալ, այսպիսի նեղումը գթարնա և գսե դեր հիշեզիս, երկու թակավորության գուկաս, ասիգա դեսանելի են անդին անցնով հավատքն է։ Ավազագին հավատքը ոչ թե միայն խաչին վրա գվերչանա, հաբա խաչին անդին դեսանելի են անդին դանցնի։ Եկել ծագանը չէ ասիգա, կարոզ մտի գրեց չէ երբեք, սուպ կիշտա կացած չէ երբեք, ժողով արան կացած չէ երբեք։ Բայց այսօր գնայի և գթավանի դեր։ Սիրելի բարեկամս, ես ցավով գվախնամ թե, այն օրը, երբ ամենս Աստուծո առջև գայնինք, եթե թուն այսօր չես փրկված, քու թագավորդ Աստուծմէ առաջ այս ավազակը դիտելա, քու թագավորդ կսեմ քեզ թագավորը, Աստուծ մի առաջ այս ավազակը քո առջևդ պիտի գայլի և քեզ պիտի թադերսելով թուն եկեղեցո անդամ էիր ու դարիներով քարոզ մտի գրիր, եկեղեցի կացի, գրակմրա սպրուց կացի, սուպքիս մարուն էիր, ապաշխարության հրավերներ եկան, ավետարան չեկան ժողովներ կտնվեցար, մարա երկու շապատ վրայի վրա թուն հրավերը ստացար հրգվելու համար, դագավին չթավանեցար դերը, չնդունեցիր ու չպրգվեցար, և թուն արժանի ես հիմա։ Այս թադավարության, խավի գենական, ավազադը բիդի թադավարդեք է սիրելի ու ավազադը։ Թո այս տուպքի դերնան է չտեղեն, բայց ոչ անիգա այն օրը փացված բիդի ըլլան, թո աստվածի ասերեն անցին ոմ անցնի, ոչ անդե է բիդի գենա, բայց եթե սուպքի կոցված մնա, ու աստվածի ասերեն անցնի ու սենյակը մտնե, այդ ավազակը չմը բիդի ելլե էր չեզ բիդի թադե, ես համադացի և թուն ոչ։ Հագարակ թոլորանուկ, որ լսեցիր, ու լսեցիր, ու լսեցիր, սուրպոքին աղաչեց, ու աղաչեց, ու եր աղաչեց, բայց թուն չնդունեցիր։ Դեր Իսուս կսե այն օրը Նինվեի ժողովուրդը, հա, այս աստին թե մինչ պիտյալա, Նինվեի ժողովուրդը, ինչու անոնք նին հովնանի ավ քարոզությունով ապաշխարեցին, այս թուն ոչ, Նինվեի ժողովուրդը, ինձ հարցնես սիրելներս, ես ամոթ պիտի սեբեմ, որ Նինվեի ժողովուրդը ելլե իմ թեպս, ամոթ պիտի սեբեմ, որ այդ ավազակը ելլե զիս թադե այն օրը։ Լավ է քեզի համար, թուն որ ավետարանի քարոզությունը լսածես, փյուրավոր թրգյալներու կյանքը դեսածես, թե ինչպես աստված զանուն փոխած է, լավ գնես որ խորոնար հիս, և ընդունիս այս Հիսուսը, որ մեջտեղի խաչի վրա գաղված է, թավանիս զինքը, իբրև դեր, ավազագին աղոտ գլսվեցավ, դեր հիշեզիս կութակավորդ հինովը
kliet tuta kavurut yunovut kals. Pınaganche mıdazel sirel neres. Vur der İsus, ait haçim vara gahvade, marmini tsaver, kamerun tsaver, puşerun tsaver, yere bakaya ankamda. Poker puş mı yer, madad madne, kışı potesinç mi denes, gıvazes, gıvazes halelu. Ait puşer anur kılıkı yer tırbetan, Ankamana ruh vetan aispus. Aispusherin sabı, vodgi u tserkeru kamerun sabı, arikak anur kalkun vra gizarne, jogo vurd, kukhinta gizare, ay merkin sarfı çune, Güysen zınat sürtü. Haçin vıra, mert mi yagat? Ays tzaveru meç. Pınaganche yen tatrel vır. Der İsus avazagin tzaynı gareliye lısat çıllar. Yes çat güyşem, yete kılıkız tzavir. Ինչ մանանքիստս կամ զավակներս երբեմ կովս կուխային, հաներ մը գսեն, գսեն, հելա կացեք, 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 կլխուս կծալի։ Չեմ մու ձեր ձանուկ մտի գնել, ինչ ու կլխուս կծալի, մտի գնել ու ժամարակ չունի։ Հիվանք եմ։ Պայցա Իսուս, այս Իսուս, որ խաչին այս տանչանքի մեջն է, մեկը այս ամուդին մեջ են գսել դե, Kişeziz yet kutaka vurutuna duruyobut kaz. Gülüse. Lıset, lıset. Harigam neres çiga u çeyagat barakamı. Vurun meç astuzo vurtin. Mehavurina der nele inzi ısat çayna lısat çınlar. Çiga. Çigırnan Allah. Եթե խաչի դանչանքի մեջ ավազագիմը ցայնը լսեց, այս ուր, ուր որ է և հաս, ով որ, ինչ միջագի մեջ, եթ կսե դեր, ները ինձի մեղավուրիս անգլսե, բադասխանալ եկավան միջապես, և իր խնդրաձենալ ավելին եկավ, Դեր հիշեզիս կսեան երկու թակավորությունովդ կաս, դեր Իսուս պադասխան գուդա գսե, ճշմարիտ կզեմ կեզի, թուն այսօր, այսօր ինձի հետ տրաղթի մեջ միտի ալլաս, ապացույցը վայր գենական պրգության, ոման կսեն թե պրգությունը վայր գենական շիգրնար ալլալ, գամաս, Avazagin pırgıçını bayır genagan yığa. Değil bir şeziz, yet kutata vurucun ovut kaz. Badaskan, tüm ay sor imhediz. Tırak demeç bidi Allah'a smer çata. Ay sevicagı bidi Allah'a kezi hama, yeter aziz de mere inzi. Ay sor, ay bayır genim, cişt yet bayır genim meç. Dere gülse ulgı badas khane aysuk. Tunim hedis. Rahtim eç bidi Allah'ız. Nikade tartıyan ays martı çımırgı çımıgırdı ve çak. Boşar ha orsu çın ara. Yes çemiz tete mıgır çın ara orduyun vekçe şat gare gori. Pazadon voç baymanen voçal miçoz pırgıtya. Ayl halopke der nere inzi asigaye. Kostovan uçun yev havada. Vodgere haçapaydin vıra gamvazer ays avazagin. Serkere kamvazer ays avazagin. Payt sirde kamvaz çer.
Եվ այդ սիրտ աղաղագեց։ Դեր, հիշեցիս։ Այս եղա ավազակին վիճակը։ Գարտացիր խաչված ավազակը, դեր հիշեցիս ըսավը։ Հիսուս ներեցիր են հանցանքը, եվ իս գույնը պրգվեցան։ Կուկավությանդ համար անմերավ, այո կավությանդ համար, ինչ սեր որ զինք աշխարհ պերավ, միայն կավությանդ համար։ Բարեկամս, սկսիր երեկ փրկությունդ քորձերու մի գաբեր երբեք, ան քորձերու հետ երբեք, երբեք գապ չունի, ոչ թե քորձերեն գսես սուրբքիք, որ մեկը չբարձի։ Ավազակը ոչ մեկ քորձ քորձեց, ոչ, ամենանուն որոնք մեղավորոն լալին գնչունին, և գհավադան ու խոստովանին ու գթավանին անոնց համար, վայր գենականներում և փրկություն ու խաղաղություն պատրաստեն։ Օրհնյալ Աստված, որ ամոթ չսեբեց դեր Հիսուս, չարաքործ ավազակը ընդունելու։ Եվ ասի գա ինձի հավաստիք կունա, չի գա մեկը, որ մերժվի, ինչը որ գսե ան-ան, որ ինձի գուկա, թնավ թուրս պիտի չհանեմ։ Սատանան թող չխապե, ոյև է մեկը մղելու այսու կամ այն բանը ընելու համար, որ փրկվի, ոչ, թուն չես կնար փրկվիլ, այսպես ալ թող չսե սատանան, ես կնամ թարնալ, եթե այդ չարակորդը փրկվեցավ, ես շատոնց կփրկվիմ, շիտակ է։ Դեր բողորմ է ինձի ասավ այդ մեղավորը։ Այս ավազակը արդուն երբ ելավ չեր կիներ, թե ինչ պիտի պատահի իրե։ Պանդեն հանեցին, գկարեր թեպը խաչ, հիմա խաչվեցավ, գսպասեր ու կիներ թե պիտի մերնե, և միացավ իր ընկերին հետ հայհոյելու, նախադին քնելու, մեջտեղը խաչված խաչյալին, բայց հանգած պան մյավ։ Այս մեծ քորձը կատարվեցավ իր մեջ, երեկվան փանդարգյալը հիմա ատրավ գերթա, քիչ առաջվան հայհոյողը հիմա գսե դեր ներեինցի, պան մյավ։ Համոզված, հոստվանած և փրկված, և հետո Հիսուսի հետ ատրավ գտնված, դիտեցիք որքան ծիրիր է, համոզված, խոստովանած, փրկված և Հիսուսի հետ ճրախ գտնված, այս ամենը վայր գենական բան է, որ կկատարի դեր Հիսուս, եթե գողջարիս։ Մեկ բան մգա և ասի գալ, պետք է շեշտեմ, և վստակ լակու միտքդ, նայի։ Հիսուսի խաչը բաժանման քից եղավ, ինչ սել գուզեմ, անոր խաչին մեկ կողմը անհավատություն և անհավատ, անոր խաչին մյուս կողմը հավատք և հավատացյալ։ Կվեսնես պաժանումը, ոս խաչը
Aşkım an havadu çu yev an havad mı? Hoz havad yev havadat siyal mı? Haçı gıpajne. Yev Hisusi haçı hima a hosal gıpajne. Hosal gıpajne. Ես ամեն անգամ եկեղեցիներուն վրան ոնդեղը դեղմը խաչմը գկանքնեն, աղոնգա։ Ես այդ խաչերուն գնայիմ գսեմ, թե արդյոք աս եկեղեցին մեջ, որը որ գոմը գինա խաչին։ Եվ հիմա ես կհարց բդի ուղեմ, կեզիթում որ գոմը գինա խաչին։ Haç gıpaj ne? Haç gıpaj ne as yergu ginere? Haç gıpaj ne as yergu martere? Haç gıpaj ne erigo uva amusine? Haç gıpaj ne zinokhı yev zavadnere? Haç gıpaj ne kov kovi yego ayru gine? Haç gıpaj ne? Yev gam gami yatsene. Sirelis. İnç bide lakut tirkı daysur. Yeska avadam te asbaz ağotel dıval babeli sağır yani. Yerp aynı sağı vıv asbaz. Ok ne vor boroşen gaysil gülm haçin vorgo mu bide lak. Supokin pıspısat anoragan çin vora spes ağot gine. Եվ այս հարցը ես ուղղակի ուզեմ քո առջև դնել։ Երիտասարդ, աղջիկ, հոսնային, խաչ քեզ Հիսուսը գդհերացնե, թե ոչ գգաբեան, որ գողմը պիտի ինաս։ Երկու բանեն մեկը պիտի ունես, գամ պիտի Havadas yev pırgıviz, gam anhok bidi katnaviz, u bidi gorsaviz, yerort tirk maçiga. Voro bidi uzeyir minan? Bidi uzeyir artyok tsiri pırgıçuna ıntunil, meçdiyeri haç yalin badrastuçun ove ıntunil yev pojaril. Եթե ոչ անհոգ կտնվիլ ու մերժել, և հավիդենական թադավարդությունըդ գնքել, ինչու այսպես ումլար, երանիթի այսիրի գնդու խոնար հազլած։ Ալ ուրիշը սելիք չունիմ սիրելիս, ոչ, խոսք կուգդե, որոշում կուգդե, Haçin vor gohma bidi genas, adiga voruşel kukordu. Hima. Gam havadatsyal avazagi bes Allah. Gam hayhoyo avazagi bed Allah. Tun çi bidi ayo eskide. İşpes ki çaraçası hıvdı vazes. Çö çö çes hayhoyer. Fayt. Անհոգ կմնաս կերտես, այս չապ։ Դարբերություն չներ, անհոգ մնացիր կամ հայհոյեցիր։ Հերիք է որ չընդունեցիր, հայհոյողնալ ու անհոգ կտնվողնալ չընդունեց հավասարաբեր, արդյունքը նույնն է։ Թուն չի պիտի հայհոյես։ Բայց անհոգ պիտի գնաս, երբ պիտի թողցես, աստված չներ։